Աշխարում չկա մի այնպիսի հիվանդություն, որը չսնվի ձեր մտքերից ու էներգետիկ դաշտից։ Ձեր բուժվելը կամ հիվանդ մնալը մեծամասամբ կախված է ձեր մտքերից ու վերաբերմունքից ցանկացած հիվանդության հանդեպ։ Հիվանդություններ էլ կան, որոնք զարգանում են բացառապես մտքերի ու էներգետիկ դաշտի կենտրոնացումից իրենց վրա, ու այդ հիվանդություններից մեկը հենց կորոնավիրուսն է։ Եթե չեք ուզում վարակվել կորոնավիրուսով, դրա համար կա միայն մի տարբերակ։ Այդ տարբերակը ոչ դիմակ կրելն է, ոչ ձեռնոցով մանգալն է, ոչ մեկուսանալն է, ու ոչ էլ առավել ևս պատվաստվելը։ Այդ միակ տարբերակը չմասնակցելն է կորոնավիրուս կոչված աժիոտաժին, որովհետև այդ վիրուսը ոչ այլ ինչ է, քան էներգետիկ հարձակում, որը ձեր գիտակցությունը կենտրոնացնում է արդեն իսկ ձեր մեջ վաղուց եղած կորոնավիրուսի վրա ու սկսում է սնել դրան։ Կարծում եմ բոլորդ գիտեք, որ ոչ մի հիվանդություն չի գալիս ու մտնում ձեր մեջ, այլ ուղղակի իծանը ձեր մեջ եղած հիվանդություններն ու վիրուսներն են գլուխ բարձրացնում իրենց համար բարենպաստ էներգետիկ պայմաններում։ Առողջ մարդ համարվում է ոչ թե նա, ով հիվանդություններ չունի, քանի որ յուրաքանչյուր մարդ լի է հիվանդությունների ու վիրուսների տարբեր տեսակներով, այլ նա, ում հիվանդություններն ու վիրուսները գլուխ չեն բարձրացրել։ Այս ամենից հետո շատ զարմանալի է որոշ բժիշկների պնդումները ասիմպտոմ կորոնավիրուսի մասին։ Չէ՞ որ մեր մեջ մեր ծնվելու օրվանից ապրում են միլիոնավոր վիրուսներ, որոնք ասիմպտոմ են, ու հենց իրենց ասիմպտոմ լինելու պատճառով է, որ մենք համարվում ենք առողջ։ Ամեն վիրուս ունի իր արթնանալու դրդապատճառը։ Մեկը արթնանում է մրսելուց, մյուսը իրան արթնացնող զարթուցիչի ներթափանցելուց և այլն։ Կոնկրետ կորոնավիրուսը գլուխը բարձրացնում մենակ այն ժամանակ, երբ դու իր մասին իմանում ես, հետո սկսում ես վախենալ իրանից, ու վախը դեռ ստիպում է, որ կենտրոնանաս իր վրա։ Կարծում եմ հենց այդ պատճառով են բարձրաձայնել նրա մասին, որ դուք իմանաք ու վախենաք։ Հակառակ դեպքում նրանք այդ վիրուսի մասին կլռեին, ինչպես որ լռել են տասնյակ տարիներ։ Այդ են եզակի վիրուսներից, որը սնվում է բացառապես մարդու վախով։ Մի սնեք դրան իր ուզած էներգիայով ու հանգիստ ապրեք, ոնց որ դա անում եմ ես։ Ես այս ասասներիս անհերքելի ապացույցն եմ, քանի որ ոչ մի վայրկյան չկենտրոնանալով վիրուսի վրա, ես ես ողջ ամիսները ապրեցի առանց մարդկանց հետ շփումներս սահմանափակելու, առանց դիմակ ու ձեռնոց կրելու ու առանց առանձնահատուկ ախտահանությունների։ Այս ասացներիս անհերքելի ապացույց են նաև նրանք, ովքեր վախենալով այդ վիրուսից, դիմակ ու ձեռնոց կրելով, ախտահանվելով ու գրեթե ոչ մեկի հետ չշփվելով հիվանդացան ու կորոնավիրուսի թեստ հանձնեցին, որի պատասխանը մեծամասամբ եկավ դրական։ Սա իրոք ձեզ մտածելու տեղիք պետք է, քանի որ բոլոր վարակակիրները հենց այն պարտաճանաչ դիմակ կարողներն ու ախտահանվողներն էին, հենց նրանք էին, ովքեր վախեցան այդ վիրուսից։ Դուք իմ հաջորդ հարցի պատասխանը տվեք ոչ թե ինձ, այլ ինքներդ ձեզ։ Արդյոք ճանաչում եք մեկին, ով դիմակ չկրելով, վիրուսից չվախենալով ու ախտահանվելու փոխարեն պարզապես լվացվելով վարակվել է։ Եթե կդժվարանաք պատասխանել, որպես հուշում ասեմ, հիշեք անտուն ու թափառական մարդկանց, ովքեր գիշերում են փողոցներում։ Դուք լսել եք, որ նրանցից մեկը վարակվի։ Ստապություն ու առողջություն եմ մաղթում բոլորիս, ու թող բոլորս օրհնված լինենք բարձր սիրով ու ճշմարտությամբ։